ներկայացի, ասա ինչի համար է քեքը։ Ես Դավիթ Մարտանյանը մեկն եմ ելել ընկերոջ համար իշխան համար, որպեսզի բանավորությանը խնդրենք, ինչ-որ մի բանը ոգնեն, ծանկով մենք մոտիկանում, շատ ծանր վիճակի մեջ է գնալով ավելի շատ է ծանկանում իրա վիճակը, ուզում եմ ինչ-որ մի բանը ինչ-որ որ կարողանան իրան ոգնեն, որտեղ երկու տարի ինքը պաշտպանել է մեզա պաշտպանել առաջի գծում, հիմա արդեն հերթնա որ մենք իրան պաշտպանում, մահից պաշտպանում, 22 տարեկան ջահել տղայա ինքն էլ ուզում մերպես գար մեր կողքը կայներ, միանգամից ներկության մեջ գտնվող մարդու համար, չգիտեմ, ինչ-որ մի բան ասել, բայց ինքը ստեջ, մենք ենք եկել իրան, այսօր այսքան ենք վաղը ավելի շատ կնենք, ուսանցանքով ենք մոտի տանում, որ ով ինչով կարող ալ, բոլորին ենք, մենա կարանությանը, ես չնչին ինչ-որ գումարն էլ շատ մեծ ոգուկ կբերի իշխանը։ 22 տարեկան տղա, որ ուզում անտանիք կազմի, ուզում աշխատի ու եվայլեն եվայլեն։ Այս չի կարողանում, քանի որ ձերների մեջ տան սարկի են, որոնցով ինքը չի կարող ծանր ման վերցնել ու ունես լիքը բանել, բայց ու թվարկելը շատ շատ, այդ տա չեմ ասում։ Բոլորի խնդրում եմ, որ ով չեմ կարող, միանց եմ փոքր չապում. Thank you.